Պարոն Պողոսյան, Սամվել Կարապետյանի գործից եմ հարցնում, ուրեմն հունիսի 17-ին, երբ արդեն Սամվել Կարապետյանը այդ մեկնաբանությունը արել էր, որ եթե ընդդիմադիրներին չհաջողվի, մենք էլ կմասնակցենք մեր ձևով այդ ամեն ինչին, դրանից հետո Նիկոլ Փաշինյանը գրում է պոռնկաբարո, ու դրանից հետո արդեն սկսվում են, բան, ես ուղղակի ուզում եմ բան անեմ, որ չասեք, հունիսի 17-ին, հունիսի 17-ին, ասում է, որ գրում է պոռնկաբարո հոգևորականներն ու ներողություն այս ամեն ինչը մեջբերելու համար, ուղղակի ուզում եմ ուղիղ մեջբերել, ներողություն այս բառերի համար, Փաշինյանի խոսքերն են, պոռնկաբարո հոգևորականներն ու նրանց պոռնկաբարո բարեգործներն ինչու են ակտիվացել, ինչու են ակտիվացել, ոչինչ, նորից կպասիվացնենք, ընդ որում ընդմիշտ, որից հետո արդեն Սամվել Կարապետյանը կալանավորվում է, հետո էլ անընդհատ նրա կալանքի ժամկետը երկարաձգվում է և միակ հիմքը, ինչպես պնդում են փաստաբանները, այն հայտարարությունն է, ոչ թե տնտեսական գործերն են, այլ այն հայտարարությունը, որ ասել էր այդ ամենին կմասնակցենք մեր ձևով։ Հիմա Նիկոլ Փաշինյանի այս գրառումը, որը կալանքին նախորդել է, հրահանգ է, միջամտություն է գործին, թե ոչ։ Ինչպես եք դուք սա մեկնաբանում։ Ես այդ հարցին պատասխանեցի, դա որևիցե կերպ միջամտություն համարել չի, անհնար է։ Մենք իրականացրել ենք մեր լիազորությունները, մեր լիազորությունների շրջանակում եղել է համապատասխան քրեական վարույթ նախաձեռնելու առիթ։ Օգտվելով մեր լիազորություններից նախաձեռնել ենք քրեական վարույթ, ձեռք ենք բերել որոշակի փաստական տվյալներ, առաջադրվել է անձին կոնկրետ մեղադրանք։ Հետագայում մեղադրանքը ենթարկվել է փոփոխության, առաջադրվել է նաև այլ մեղադրանքներ, այս մասով ընդամենը գործը նախաքննության փուլում է։ Թույլ տվեք, դուք, հարգելի լրագրող, դուք մեջբերում եք պարոն Փաշինյանի խոսքերը։ Այո, վարչապետի խոսքերը, դուք ինձնից մեկնաբանություն եք ուզում, որովհետև դա նախորդել է գործընթացներին։ Կներեք, հարգելի լրագրող, քննչական կոմիտեի նախագահան որևիցե կերպ լիազորված չի մեկնաբանել որևիցե պաշտոնատար անձի մեկնաբանությունները կամ գրառումները, ցանկացած պաշտոնատար անձի, ես լիազորված չեմ, ախր ինձնից մեկնաբանություն եք ցանկանում, ես ոնց մեկնաբանեմ, երբ որ լիազորված չեմ, այսքանը։ Պարոն Պողոսյան, մյուս հարցս, դուք, ուրեմն, էլի Սամվել Կարապետյանի գործով եմ հարցնում։ Դուք ասեցիք, որ, տեսեք, մենք լրագրողներս տեղյակ ենք այդ մեկնաբանությունից, որ այդ ամենին կմասնակցի իր ձևով, այսինքն ուրիշ փաստերի մենք չենք տիրապետում, ուրիշ տեղեկություններ չգիտենք։ Դուք էլ ասում եք նախաքննությունը շարունակվում է եւ այլն։ Դուք էլի փաստեր ունեք, որ բացի այդ հայտարարությունից գործարար Սամվել Կարապետյանը իշխանությունը զավթելու կոչեր է արել, թե միայն դա է։ Ու մյուս հարցս էլ շարունակեմ, այս կեն մյուս գործով տնտեսական, որ նրա փաստաբանները պնդում են, որ դատարանում էլ բան չի գտնվել, մեղսակցություն, հա, հիմնավոր կասկածներ չի գտնվել Սամվել Կարապետյանի վերաբերյալ, դա ինչու չի անջատվում, գնում դատարան, եւ որն է այդ ողջամիտ ժամկետը, որ այդ քննությունը այսպես շարունակվում է։ Բայց դուք այն առաջին հարցը հիշում եք, չէ՞, որ դրանից սկսենք։ Հասկացա հարցը։ Այլ փաստեր ունեք, որ նա իշխանությունը զավթելու կոչ արել, որտեւ այդ նախադասության մեջ օրինակ չկա այդպիսի կոչ։ Հարգելի լրագրող, փաստերը կներկայացվեն ժամանակ, երբ որ գործը հրապարակային դառնա, այդ փաստերը կներկայացնենք, դուք այդ ժամանակ վստահ եմ այդ հարցերը ձեր մոտ էլ չեն ծագի։ Եվ ինչ վերաբերվում է մյուս հանգամանքներին, տնտեսական, ես նոր ազգային ժողովի պատգամավորի հարցին պատասխանեցի, որ երբ որ մենք միասնական մեղադրանք ունենք, օրենքը հնարավորություն չի տալի մեղադրանքը տրոհել եւ մի մասով ուղարկել դատան, այն մյուսով անձը շարունակի գտնվել քրեական հետապնդման կարգավիճակում։ Այսինքն տվյալ անձին մի քանի հոդվածներով արարք մեղսագրվել, հետեւաբար այս առումով առանձին անջատել, որքան էլ որ փաստաբանը ցանկանա, որքան էլ փաստաբանը նշի, դա օրենքով նման հնարավորություն չկա պարզապես։ Մի հատ կհարցնեք, 5 ամիս է շարունակվում այդ կներեք էլի, կներեք էլի։ Եվ արդյոք Չէ, ես ձեր հարցին չեմ պատասխանել, բայց մինչև վերջ չեմ պատասխանել։ Մինչև վերջ չեմ պատասխանել ձեր հարցին։ Կներեք, կներեք։ Հաջորդ անգամ որ տեսնեք, մի հատ կասեք հնարավորությունը որն է։ Այդտեղ մի հնարավորություն կա, կամ մի մասով հաստատվում է, այն մյուս մասով է ուղարկում դատան, այն մյուս մասով դադարեցվում է, կամ չի կարա մարդը մնա մեղադրյալ գործով, մեղադրանքի մի մասը անջատվի եւ ուղարկվի դատան։ Այսքան։ Հաջորդը, դուք նշում եք, որ Չէ, չէ, այն հարցին չեմ պատասխանել։ Հարցին մինչև վերջ չեմ պատասխանել։ Դուք նշեցիք, որ տնտեսական բնույթի հանցագործություններով հիմնավոր կասկածը չի հաստատվել։ Ի գիտություն ձեզ, երբ որ դատարանը հիմնավոր կասկածի շեմը հաղթահարված չի համարվում, այդ մասը դեռևս դա չի վկայում, որ քրեական հետապնդումը դադարեցման ենթակա է կամ քրեական հետապնդումը անհիմն է, որովհետև դատարանը միջնորդության ժամանակ բավարարվում է այն ստացած նյութերով, որը որ քննիչը ներկայացնում է կալանքի միջնորդության ժամանակ։ Մի վայրկյան եք էլի, ախր չեք թողում մինչև վերջ ավարտեմ։ Այսինքն այս մասով այսքանը, սա դեռևս չի նշանակում, որ հետապնդումը դադարեցման ենթակա է։ Ավելին, դուք եթե տեղյակ չեք, հույս ունեմ, որ տեղյակ չեք, այդ դատական ակտերը բողոքարկված է։ Բողոքարկված է։ Երկուսն էլ, պարոն Պողոսյան։ Ես հիմա քանակով չեմ կարող ասել։ Երկու անգամ է եղել։ Դատավորներով է, անուններով Դե, այդ մասով բողոքարկված է, այսինքն դուք գիտեք, որ մենք եռաստիճան դատական համակարգ ունենք, մինչև վերջ կբողոքարկենք, կբողոքարկվի եւ հույս ունեմ։ Հրահանգ կա մինչև 2026-ի ընտրությունները կամ չգիտեմ արտահերթ Սամվել Կարապետյանին պահել կալանավորված։ Դուք ոնց դուք նոր եք եկել։ Դե, բայց այդ հարցը առաջին անգամ է հնչում։ Չէ, նման հրահանգ չկա։ Եվ չի կարող լինել։ Պարոն Պողոսյան, Մայր Աթոռից ստացել եք դիմում Հովհաննավանքը ազատելու, որտեղ Մայր Աթոռն ասում է, որ կարգալույծ եղած հոգևորականը զավթել է այն եւ իրավաբաններից ակնկալում են, որ այն վերադարձվի եկեղեցուն, նման դիմում ստացել եք թե ոչ։ Որքան տեղյակ եմ, հանցագործության մասին հաղորդում ենք ստացել, բայց ոչ թե Մայր Աթոռից, որքան հիշում եմ, փաստաբաններից բողոք էին ներկայացրել, հաղորդում էին ներկայացրել հանցագործության մասին, եւ այդ հաղորդումը սահմանված կարգով ընթացք է լուծվել։ Հիմա այս պահին ճիշտ ասած, որքան տեղյակ եմ, վարույթ չի նախաձեռնվել։ Եվ կներեք, արդյոք ուսումնասիրում եք, եթե իհարկե ձեր կառույցի իրավասության ներքո, Եզրա Սրբազանի ԿԳԲ-ի գործակալ լինելու մասին մամուլի հրապարակումները ուսումնասիրում եք, թե ոչ։ Նարեկ ջան, այդ մասով ես նշեցի, որ քննչական կոմիտեն պետք է ունենա համապատասխան հանցագործության մասին հաղորդում։ Վարչապետը ազգային ժողովի ամբիոնից այդ մասին խոսում է։ Հաղորդում, մենք որպես այդպեսին ստուգման գործառույթ ունի օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու մարմինը։